Այսօր հուլիսի 5-ն է օրը 5 շաբթի, եթերում խոստուպ հեռուստաընկերության կապանդրու լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության տոնի արդիվ շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, որում մասնավորապես ասված է. Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ ձեզ սահմանադրության օրվա կապակցությամբ։ Հուլիսի 5-ը մեր նոր պետականության կարևորագույն տոներից է, որով մենք մեր նվիրվածությունն ենք արտահայտում Հայաստանի Հանրապետության հիմնական օրենքի մեջ ամրագրված արժեքներին ու իդեալներին։ Մեր սահմանադրության կարևոր առաքելությունը հասարակական համերաշխության ապահովումն է, որին չենք կարող հասնել առանց օրենքի գերակայության և սահմանադրական իրավունքների անվերապահ հարգման։ Այստեղ պետք է խոստովանենք, որ ունենք խնդիրներ։ Ակնհայտ է, որ սահմանադրությամբ հռչակված ժողովրդավարական արժեքները, այդ թվում անկախ որևէ հատկանիշից, օրենքի առջև բոլորի հավասարության սկզբունքը առօրյա կյանքում պետք է անվերապահորեն դրվեն մեր հասարակության և պետության մեջ առկա հակասությունների լուծման հիմքում։ Միայն քաղաքացիական հասարակության հետ արդյունավետ կապի մեջ պետությունը կարող է դառնալ իրապես ժողովրդավարական և կառուցել քաղաքակիրթ հասարակարգ, որում ազատությունը և հասարակական կարգը լիովին հավասարակշռված են։ Հասարակական համերաշխության համար պատասխանատու ենք բոլորս, հասարակության բոլոր շերտերը, և բոլորիս պարտքն է համատեղ ջանքերով օր առաջ վերացնել հռչակված արժեքների և իրականության մեջ առկա խզումը։ Այս ճանապարհին մեր ամենահուսալի հնարանը դարձյալ սահմանադրությունն է, նրա տառն ու ոգին։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս այն հաստատ համոզմունքով, որ մեր սահմանադրությունը դեռ ծառայելու է Հայաստանի քաղաքացիների բազում սերունդների, շարունակելով լինել մեր պետական, հասարակական, քաղաքական ու սոցիալական կյանքը կարգավորող ամենահեղինակավոր փաստաթուղթը։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախամարոտ։ Սահմանադրության տուն ճամբարականների օգնությամբ։ Մեր հայրենիք ազատան գահվոր ապրել ես դարեդար։ Միջամայնքային երթուղիների մրցույթն ավարտվել է։ Նախնական մեր կարծիքով բնականաբար տվյալ ընկերության ցուցանիշները համապատասխանում են գործակալքի պահանջներին և երկշաբաթյա ժամկետում մենք կայացնենք համապատասխան որոշում։ Մարզկենտրոնի մաքրությունը ուշադրության կենտրոնում է։ Պահպանությունը ամբողջ համայնքում կատարվում է անհրաժեշտ պատշաճ մակարդակով։ Ճամբարականների օրն այսօր նվիրված էր սահմանադրության տոնին։ Պետության հիմնական օրենքը կարևորել են ինչպես մանկավարժները, այնպես էլ երեխաները։ Ամառային հանգիստ ճամփարի կազմակերպիչները, ինչպես որ խոստացել էին, ամեն ինչ անում են, որպեսի ճամփարականների առօրյան որոշակի օրեն տարբերվի նախորդներից։ Երեխաների օրը հագեցած է ոչ միայն խաղերով ու տարբեր ժամանցային ծրագրերով, այլև կազմակերպում են հանդիպումներ ու այցելություններ մշակութային օջախներ, նրանց հետ տարվում են կրթադաստիարակչական աշխատանքներ։ Այստեղ շատ լավ է անցնում էր առօրյան, մենք սովորել ենք տարբեր խաղեր, նոր սովորում ենք շատ նոր բաներ, այցելությունները կատարում ենք շատ հաճելի տեղեր, անցած երեկ գնացել էինք Շմավո Մովսիսյանի անվան թանգարան, եկեղեցի և այլ շատ լավ տեղեր։ Գնացել ենք ժամանակակից արվեստի թանգարան, այնտեղ տեսել ենք տարբեր նկարներ, քանդակներ, տեսել ենք զինվորի վերադարձը մայր ընտանիքի մոտ և այլ շատ նկարներ։ Այստեղ իմ օրը շատ հետաքրքիր է անցնում, մենք գնում ենք տարբեր տեսարժան վայրեր, այստեղ մենք սովորում ենք պարեր, երգեր, դիտում ենք ֆիլմեր, մուլտֆիլմեր։ Հուլիսի 5-ին օրվա երկրորդ կեսին սահմանադրության օրվա կապակցությամբ ճամփարականների համար կազմակերպվեց Վիկտորինա։ Հարց ու պատասխանի միջոցով երեխաները կարողացան պատկերացում կազմել, թե ինչ է իրենից ներկայացնում սահմանադրությունը, ինչու է այն համարվում պետության մայր օրենք, ինչպես նաև կային պետական խորհրդանիշերի մասին հարցեր։ Վիկտորինայի ընթացքում հնչեց նաև Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Զինանշանի վրա պատկերված է և Արցիկը, նրանք երկուսով պահում են Վահանը, Վահանի կենտրոնում պատկերված է Մասի Սարը, իսկ նրա գագաթին Նոյան Պապան։ Մեր հայրենիք ազատան գահվոր ապրել ես դարեդար, յուր որդիքս արկանչում է ազատան գահ Հայաստան։
Վիկտորինայի ժամանակ աչքի ընկած ակտիվ մասնակիցների համար կազմակերպիչները մրցանակներ ու պատվոգրեր են նախատեսել եւ դրանք երեխաներին կհանձնեն ճամփարի ավարտին տոնական միջոցառման ժամանակ։ Երկրի հիմնական օրենքի դրույթները ամենքս յուրովի ենք մեկնաբանում եւ փորձում ենք հենց դրա մեջ գտնել մեր պատկերացրած պետությունը։ Ցավով պետք է նշենք, որ սահմանադրության օրը գոնե մինչեւ այժմ տոնի չի վերածվել։ Հայաստանի Հանրապետության տոնացույցներ արված է նաև հուլիսի 5-ը։ 1995 թվականի այս օրը համաժողովրդական հանրաքվեի արդյունքում ընդունվեց մեր երկրի մայր օրենքը՝ սահմանադրությունը, որի համաձայն Հայաստանը համարվում է ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն։ Մայր օրենքը սահմանում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Տեղեկացված են արդյոք մեր համակարգակցիները սահմանադրությամբ հաստատված իրենց իրավունքների եւ պարտականությունների մասին եւ որքանով է երկրի մայր օրենքը համարվում կայացած։ Սահմանադրությունը ուշում օրենքով աշխատում են։ Կան քայլեր, որոնք, որոնք ժողովրդի շահերը չի բխում, որն է չի բխում, որն էլ որ պետք է փոփոխություն անի, որ ժողովրդի համար լավ անի։ Պետության մեջ, եթե չի գործում իշխանությունը, չի գործում սահմանադրությունը, ոչ մի մարդ չի կարա իր իրավունքները ապահովի, պաշտպանի։ Ամեն ինչ մեր երկրում գործում է, ամենա հետաքրքիրը կոնստիտուցիայից։ Մի ամի ժողովուրդ ենք նստած ստեղ, թոշակառու մարդիկ են սա։ Չենք իմա ինչ, 30 մանը թոշակ են տալիս սահմանադրությունը, այդ սահմանադրությունը։ Երկրագնդի երեսին միակ պետությունն է, որ այդքան ցածր թոշակ է։ Սահմանադրությունը ժողովրդի եզրը է, որը երես սահմանադրության օրը դա բիծարայի բոլոր։ Որնակ է սահմանադրությունը սիրում։ Որենքի անա ինչ որ կա, նենց օրնակ կատարվում, ու ամայի ստացում է լավ։ Իհարկե կա որոշ թերություններ, որ իրանք սահմանադրության չեն նայում, էլ ասենք օրենքից դուրս մեներ են անում։ Ես նրանք ատելով ատում, ներկամում է դու հետ մեները կա, բայց բոլորս պիտի օրնակ պայքարիք միայն սահմանադրության բանը պաշտպանենք սահմանադրությունը, օրենքը բոլորի համար։ Սահմանադրությունը ամենա հիմնական օրենքն է, եթե պաշտպանում։ Բայց ցավոք ոչ բոլոր դեպքերն է պաշտպանում։ Դրա համար մենք չկարողանում հասնենք այն աստիճանի, որ նորմալ ապրենք։ Մեր սահմանությունը լավ է գրված, ես բան չունեմ ասելու։ Կա մասեր, որ անելի է, բայց մեծամասնությունը լավ է։ Բայց որ չի կատարում, այդ է հավատը։ Իհարկե, այնպիսի կարևորագույն փաստաթուղթ, ինչպիսին սահմանադրությունն է, շարունակական բարեփոխման և կատարելագործման անհրաժեշտություն ունի, բայց շատ կարևոր է նաև, որ յուրաքանչյուր քաղաքացի իմանա իր երկրի մայր օրենքը և թույլ չտա, որպեսզի ոտնահարվեն իր իրավունքները։ Ինչպես չի պատահել, որ ինչ որ տենց ընգնեմ բան, բայց ինձ թվում է, որ լինի կպաշտպանեն։ Հնարավոր չի, որ հետ է այս հիմիկվա դրությունը, այն հիմիկյան կնադարել է Հովհաննես Թումանյանի ասացովը, ուժերի մոտ թույլ է միջնեղովը, հիմի ինչ քան է դու ուզում ես արդար լինես, եթե ուժ չունես, այսինք սպող չունես, դու ոչ մի բան ես։ Թեև հուլիսի 5-ը համարվում է տոն, սակայն քաղաքում տոնական շունչ չզգացվեց, իսկ ոմանց կարծիքով անհրաժեշտ է, որ այս օրը նշվի մեծ շուքով։ Սահմանադրությունը իհարկե որոշակի արմունքի չի, գործում է, ուղղակի մնում է, որ ժողովուրդը մի քիչ ըմբռնում է մոտենա, և յուրաքանչյուր տոն մենք պետք է նաև սովորենք ուրիշներից, այլ ազգերից, ինչքան մեծ շուքով, մեծ ընտանիքներով տոն են անցկացնում, ուրախանում են, ծաղկում է, ուժեղանում է, և այս բոլորը իհարկե մեր աչքի առաջ, և ուրախանում են դրանով։ Նենց որ ցանկանում են, որ այս տոնը դուք լավ անցկացնենք, բոլորս լավ անցկացնենք։ Օրվակապակցությամբ գործադիրի որոշմամբ հուլիսի 6-ի աշխատանքային ուրբաթորը տեղափոխվել է հուլիսի 14-ին շաբաթ օր, այսպիսով աշխատավորներին 4 օր հանգստանալու հնարավորություն է տրվել։ Կապանի աղբահանությունը տևական ժամանակ է գտնվում է այնպիսի մակարդակի վրա, որը գոհացնում է ինչպես կապանցիներին, այնպես էլ հյուրերին, բայց դա ամենևին չի նշանակում, որ հանրությունը հետևողական ու
խստապահանց չի հարցի վերաբերյալ։ Կոմունալ ծառայությունը այն եզակի կառույցներից է, որի աշխատանքի լավ կամ վատ կողմերը երևում են առաջին հայացքից։ Նույնիսկ կարելի է ասել, որ կառույցը քաղաքի դեմքը լուսավորողն է, նաև խայտառակողը։ Ուստի գրաֆիկական անգամ փոքրիկ տատանումը հանգեցնում է բողոքների շարանի։ Ծառայության տնօրեն Արմեն Գևորգյանի հավաստմամբ մեր քաղաքացիները դժգոհելու պատճառ չունեն։ Պահպանությունը ամբողջ համայնքում կատարվում է անհրաժեշտ պատշաճ մակարդակով։ Չունենք աղբատեղիներ, աղբակետեր, որտեղ ունենում են կուտակված աղբ։ Ընդհանրապես ասեմ, մեր 162 համայնքի 162 աղբակետերում լմը 141-ում կատարվում է ամենօրյա աղբահանություն, որը չի կարող ունենալ բողոքի ինչ-որ ակցիա, այսպես ասած։ Մնացած 20-21 կետերում 2 օրը 1 անգամ են կատարվում։ Այսպես ասած, քաղաքում աղբահանության հետ կապված խնդիրներ չունենք։ Աղբահանությունը կատարվում է բարձր մակարդակով։ Ամրանը առավել քան երբևէ հրատապ է դառնում որակյալ աղբահանության ապահովումը, ինչը ընկերության ղեկավարի խոսքով ամենևին էլ խնդիր չէ։ Ունեն և տեխնիկա, և աշխատուժ։ Ճիշտ է, նոր մեքենաների պակաս միշտ էլ զգացվում է, բայց դա չի խանգարում աշխատանքների կազմակերպմանը։ 4-րդ տարին այս մեքենաները աշխատում են, ունենում ենք խնդիրներ կապված տեխնիկայի հետ, արդեն այսպես ասած մեքենաները չի կարելի ասած շարքից դուրս են եկել, բայց ասում եմ, անում ենք ամեն ինչ մեքենաները պահելու նորմալ վիճակում, բայց հնարավոր չէ այսպես երկար ձգած։ Արդեն ծառայությունը ունի պահանջ մեքենաների գոնե 2 հատ, որովհետև այսպես շարունակել ինձ թվում է էլ հնարավոր չի լինելու։ Տակ եղանակային պայմաններում կարևորվում է նաև ջրցան մեքենայի արդյունավետ աշխատանքը։ Անցած ամսվա 25-ից ջրցան մեքենան արդեն աշխատանքի է, աշխատանքները կատարվում են Գարեգին Նժդե լողավազանում, մեկ շաբաթ աշխատանքներից հետո սպասում ենք, ասենք 20 անձրևներից հետո ինձ թվում է 2 շաբթի օրվանից արդեն կսկսենք քաղաքի ջրցանման աշխատանքները։ Արդից օգտվելով Արմեն Գևորգյանը նշեց, որ առաջիկա շաբաթ օրը դարձյալ թափառողությունների սպանդ կիրականացվի։ Ոչ կանայինք մեր ժողովրդին լինել զգոն, զգուշ, գիշերը 11-ից հետո շների սպանդի հետ կապված, ուղղակի լինեն մի քիչ զգուշ։ Ինչ վերաբերում է փողոցային լուսավորությունը ժամանակից շուտ անջատելուն, ապա կան նման դեպքեր, երբ որ ունենում ենք տեխնիկական հետերություններ, լինում են տենց թաղամասեր, շաբաթվա մեջ 1 կամ 2 անգամ լուսավորություն, ասենք 1 ժամ հիմնականում լուսավորությունը անջատվում է գիշերվա ժամը 12:30 րոպեին, բայց ունենում ենք թաղամասեր, որտեղ լինում են շաբաթվա մեջ 1 անգամ, այսպես ասած, անսարքության դեպքեր են գրանցվում, որ լուսերը մի ժամ շուտ են անջատվում, բայց ամենջապես հաջորդ օրը այդ խնդիրները արդեն կարգավորված է լինում։ Իսկ կապված լուսավորության հետ ամբողջ քաղաքում այս պահի դրությամբ ընդամենը 3 ենք վերջացրել ամբողջ քաղաքի աշխատանքները, որը տևեց շուրջ 20 օր։ Այս պահի դրությամբ քաղաքի լուսավորությունը լրիվ, այսպես ասեմ, 100%-անոց գործում է։ Այս խնդիրներից որևէ մեկի անհաջող լուծումը ուղղակիորեն խաթարում է մարզկենտրոնի տեսքը։ Հիմա առավել քան երբևէ կապանը պետք է գեղեցիկ և ակնահաճո լինի, քանի որ թե արտասահմանից և թե մեր երկրի տարբեր շրջաններից բազմաթիվ այցելուներ են ունենում։ Միջհամայնքային երթուղիների մրցույթները կազմակերպում է Սյունիքի մարզպետարանը։ Օրերս ավարտվել է հերթական մրցույթը և հայտնի են նախնական արդյունքները։ Արդեն տեղեկացրել ենք, որ հունիսի 22-ին Սյունիքի մարզպետարանում կայացավ Կապան Գեղանուշ և Կապան Ագարակ Եղվարդուժանիս ներմարզային երթուղիների համար կազմակերպությունների ընտրության մրցույթ։ Մրցույթին բացի նշված երթուղիները սպասարկող Կարեն Գարիկ ընկերությունից այլ մասնակից չկար։ Նախնական տվյալներով վերջինս էլ կշարունակի սպասարկել երթուղիները։ Առաջին փուլը ուսումնասիրվեց Հայդատուի կողմից ներկայացված հիմնադիր փաստաթղթերը, յուրաքանչյուր հանձնաժողովի անդամ տվեցի կարծիքը և կանգնեցի զրակվածության, որ հիմնականում հիմնադիրի փաստաթղթերը համապատասխանում են օրենքով սահմանված կարգի պահանջներին։ Այնուհետև անցկացվեց մրցույթի 2-րդ փուլը, 2-րդ փուլում ուսումնասիրվեց Հայդատուի կողմից ներկայացված տրանսպորտային միջոցների տեխնիկական վիճակները։ Յուրաքանչյուր անդամ հանձնաժողովի, հանձնաժողովը բաղկացած է 6 անդամից, ամեն մի անդամ ըստ կարգի համաձայն լրացնում է մրցութային առանձին թերթիկ և գնահատում յուրաքանչյուր տրանսպորտային միջոցի տեխնիկական վիճակը։ Սկսած
արգելեկային սիստեմից, ռեկային համակարգից, անվադողերից, արտաքին տեսքից և այլ տեխնիկական պարամետրերից։ Սյունիքի մարզպետարանի աշխատակազմի տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետ Սարիկ Աղաբեկյանի խոսքով հանձնաժողովը մանրամասն ուսումնասիրել է ընկերության կողմից ներկայացրած փաստաթղթերն ու այն միկրոավտոբուսները, որոնցով պետք է ուղևորափոխադրում իրականացնի։ Գոյություն ունեն սահմանված չափորոշիչներ, որոնք պետք է պահպանի կազմակերպությունը։ Նախնական մեր կարծիքով բնականաբար տվյալ ընկերության ցուցանիշները համապատասխանում են գործակալքի պահանջներին և երկշաբաթյա ժամկետում մենք կայացնենք համապատասխան որոշում։ Եվ միանշանակ որոշի հաղթող կազմակերպությունը։ Սարիկ Աղաբեկյանի խոսքով ընկերության տնօրենը ուղևորափոխադրվածը չի ցանկացրել։ Տվյալ կազմակերպություն նախկինում որտեղ սպասարկում էր նույն սակագնով, համոզվեցինք, որ նույն փոխադրվածը թողել է նույնը։ Այսինքն կապը նագարակ եղված ուժանիսի համար ըստ միջկանգառների միջանկյալ, օրինակ կապանագարակ երթուղու համար սահմանել է 300 դրամ, եղվարդ կապան եղվարդի համար 350 և դեպի ուժանիս 400 դրամ, իսկ կապան եղանուշ երթուղու համար սահմանել է 150 դրամ։ Այսինքն նախկինում ինչ սպասարկում է նույն փոխադրվածն է թողել նույնը։ Վերջին օրերին արձանագրված կապույտ վառելիքի թանկացումը ենթադրում է նաև ուղևորափոխադրում իրականացնող կազմակերպությունների կողմից փոխադրավճարի փոփոխություն։ Դեռ ոչ մի կազմակերպություն, մասնավորապես ներմարզային երթուղիները սպասարկող, նման գրավոր առաջարկությամբ հանդես չի եկել, իսկ ինքնուրույն սպասարկման վճարը թանկացնել նրանք չեն կարող, ասում է Սարիկ Աղաբեկյանը։ Տվյալ կազմակերպությունը գրավոր նախքան թանկացնելը պետք է գրավոր դիմի մշտային հանձնաժողովին, որ կապված վառելիքի թանկացման հետ ընկերությունը պետք է բարձրացնի ուղևորի բոլորի փոխադրվածը, բայց էլի ասում, որ հանձնաժողովն է որոշում և տալիս իր կարծիքը ընկերության կողմից ներկայացած հիմնավոր առաջարկության վրա։ Այս տարի Կապանի տարածաշրջանում այլ մրցույթներ նախատեսված չեն։ Եթերում խոստով հեռուստաընկերության Կապանդուր լրատվական ծրագիրներ, ծանոթացեք նաև եղանակի տեսությանը։ Բարի գիշեր։ Thank you.